Բոլոր ժամանակներում կանանց արթուզարդի անբաժան մասն են կազմել հովարները։ Նրբագեղ այս աքսեսուարը գրեթե միշտ ընդգծել է կնոջը մայքն ու գեղեցկությունը, արտացոլել նրա անհատական ոճն ու տվյալ ժամանակաշրջանի նորաձևության մոտեցումը։ Հնագույն քաղաքակրթությունների շրջանում հովարները խորհրդանշում էին աստվածային իշխանությունը և սոցիալական բարձր դիրքը, կիրառվում ծիսական, պալատական արարողությունների ժամանակ, անգամ մարտադաշտում կարգադրությունների նպատակով։ Եվրոպայում հովարներն առանձնապես տարածվեցին վերածննդի և բարոկկո դարաշրջաններում, դառնալով կանանց հագուստի կարևորագույն մաս։ Դրանք կիրառվում էին որպես հաղորդակցության գործիք։ Մշակված լեզվական կոդերի շնորհիվ հովարներն արտահայտում էին կանանց գաղտնի մտքերն ու ցանկությունները։ Հովարի ամեն մի շարժում ուներ իր լեզուն և սիմվոլիկ նշանակությունը։ Հովարային լեզվով կինը կարող էր դեպի իրեն գրավել տղամարդուն կամ մերժել նրան, սեր խոստովանել կամ ծածկել դեմքին արտահայտված հույզերը։ Ձեռքի թեթև, օդային մի շարժում, որը սակայն կարող էր փակել պատմության մեկ էջ, հաջորդ պահին բացելով նորը։ 18-րդ դարից սկսած հովարները դարձան մշակույթի նորաձևության անբաժանելի մաս կազմող կանացի աքսեսուարներ, ընդգծելով կնոջ ոճն ու մտածողությունը։ Ասեղնագործ, նուրբ ժանյակներով տարատեսակ ձևավորումներով հովարները ծառայել են նաև որպես արվեստի գործեր, որոնք նկարազարդվում էին հայտնի նկարիչների կողմից և հաճախ դառնում արժեքավոր հավաքածուների նմուշներ։ Իրենց սիմվոլիկ նշանակությամբ հովարներն աչքի են ընկել նաև արվեստի տարբեր ճյուղերում՝ գրականության մեջ, կինոյում, թատրոնում, երաժշտության և գեղանկարչության մեջ։ 20-րդ դարում գնալով նվազեց հովարների ունեցած հանրաճանաչությունը, դրանց պատմական և կիրառական նշանակությունը, սակայն նոր ժամանակներում դրանք կրկին հայտնվում են նորաձևության մեջ։ Նորաձևության հայտնի տները հովարները վերածում են շքեղ աքսեսուարների, ստեղծված նորաձև նյութերով և յուրահատուկ ձևավորումներով։ Դրանք հաճախ օգտագործվում են որպես ոճային լրացում, հիշեցնելով նրանց պատմական և գեղագիտական արժեքը։ Մշակութային ժառանգության անբաժան մասը կազմող հովարները շարունակում են մնալ որպես կանանց նրբագեղությունն ընդգծող խորհրդանիշներ, հիշեցնելով, որ երբեմն ամենանուրբ, դիպուկ, քողարկված ասելիքը կամ ակնարկը կարելի է փոխանցել ոչ միայն բառերով, այլև լռությամբ, ձեռքի թեթև շարժման կամ արվեստի լեզվով։